Բոլորին տարբեր բաների համար տարբեր մարդիկ դատում են, դատում։ Չգիտեմ, էդի պետք է տա այդ հարցը, այդ մասին հաղորդում եք հիմա։ Դե ես ասում եմ, այն ինչ եղել է, ես գիտեմ, որ դա եղել է, եւ ես հույս ունեմ, որ դա կբացահայտվի։ Չէ, ես գիտեմ, որ մարդիկ փող են ստացել ծրարով։ Չեմ կարող ասել, այ էս ինչը ստացել, բայց ես գիտեմ, որ դա եղել է, ու բոլորը գիտեն, դուք եք գիտեք, որ եղել է։ Մի րոպե, հարց եմ տալիս շուտ։ Պարոն Ռուբինյան, տեսեք, այս պարգևավճարների թեմայով ասում են, օրինակ, Ազգային ժողովի նախագահ, ասում է, պետական կառույցից կթողնեն, կգնան մասնավորում կաշխատեն, որովհետև այնտեղ բարձր Ու լիքը եղել է աշխատավարձ։ Հիմա ձեզ որ մասնավոր ընկերությունում 5-6 միլիոն դրամով, օրինակ, աշխատանքի կընդունեն։ Բայց ես 5-6 միլիոն դրամ չեմ ստանում։ Չէ, դա լավ, 3 միլիոնով։ Ոչ էլ 3 միլիոն եմ ստանում։ Պարգևավճար։ Չէ, բայց դուք ախր դուք ես ամսական 3 միլիոն աշխատավարձ եմ ստանում։ Բա ինչի եք հարցը։ Չէ, բա ասում եք, որ ընկերությունում 6 միլիոնով կընդունեն։ Ընդհանրապես պատահական թիվ եմ ասում։ Դե պատահական թիվ պետք չի ասել։ Լավ, 3 միլիոն դեկտեմբերի, մի րոպե, մի վայրկյան, էլի, մի վայրկյան։ Հարցս հետևյալն է, դեկտեմբերին ստացած պարգևավճարի չափով, որը ըստ մամուլի 3 միլիոն է, ձեզ որ մասնավոր ընկերությունում կվերցնեն։ Նկատի ունեք, որ այդքան պարգևավճար տան։ Չէ, որ Բայց ախր հիմա դուք դասական մանիպուլյացիա եք անում։ Դուք փորձում եք տպավորություն ստեղծել մարդկանց մոտ, որ ես ամսական 3 միլիոն աշխատավարձ եմ ստանում, բայց ես չէ, որտեղ ասում եմ դեկտեմբերի հիմա հաջորդ, հիմա ավելի ճիշտ, առանց մանիպուլյացիայի ձևակերպ։ Մի վայրկյան էլի, առանց մի վայրկյան, առանց մանիպուլյացիայի։ Չեմ մանիպուլյացիա։ Կթողեք ավարտեմ։ Չէ, որովհետև սխալ եք սկսում։ Կթողեք նախադասությունս ավարտեմ։ Չէ, եթե կթողեք նախադասությունս ավարտեմ։ Հիմա առանց մանիպուլյացիա։ Չեմ մանիպուլյացնում, պարոն Ռուբինյան։ Չէ, այսինքն իմ հարցին գնահատական է տալիս։ Հիմա առանց մանիպուլյացիա։ Կներեք, ես չեմ մանիպուլյացիա, ես դեկտեմբերի